Ողջույն, ողջույն, սիրելի աշակերտներ։ Այսօր մենք ուսումնասիրելու ենք 7 հոլովներից վերջին հոլովը՝ ներգոյական հոլովը։ Այս դասին մենք կկարողանանք իմանալ ներգոյական հոլովի կազմությունը, ներգոյական հոլովի ճշտոնները նախադասության մեջ։ Ներգոյական հոլովը ցույց է տալիս այն տեղը, որտեղ կատարվում է գործողությունը։ Այն ժամանակը, որի ընթացքում կատարվում է գործողությունը։ Ներգոյական հոլովը պատասխանում է որտեղ, ինչո՞ւm երբ հարցերին։ Ներգոյական հոլովը կազմվում է ուղական հոլովին ուն վերջավորությունը ավելացնելով։ Ո՞չ բոլոր գոյականները ունեն ներգոյական հոլով։ Այդ ժամանակ մենք ուղակի արտահայտում ենք ներգոյականի իմաստը հետևյալ կառույցով։ Օգտագործում ենք սեռական հոլով գոմարած մեջ կապը։ Ներգոյական հոլով ճունեցող գոյականներն են անզանելի հատուկ եւ հասարակական օրենքներ կենթանիների անուններ եղեն 80 ածանցներով կազմված գոյականներ օրինակ armeni մեջ martu մեջ shan մեջ khmorëgëni մեջ barutian մեջ եւ այլն ներգոյական հոլովի պաշտոններն են տեղի պարագան լինում է մի սար այն սարում ի ծար այն ծառում փճակ փճակում մի բուն բնում երեք ծակ Սարում, ծարում, փչակում, բնում բարերը գոյականներ են, որոնք դրվել են ներգոյական հոլովով եւ ունեն տեղի պարագայի ճստոն։ Բացի տեղի պարագայի ճստոնից ներգոյական հոլովը ունենում են նաեւ ժամանակի պարագայի ճստոն։ Օրինակ, նա կյանքում իր հայրենի քաղաքից չեր հեռացել եւ 40 տարում աղջեր քաշել դեռ նա իเรնորում։ Այսписьով եկեք միասին ամփոփենք գոյականի հոլովները՝ ողական, սեռական, դրական հայցական բացառական գործիական եւ այսօրվա մեր դասը ներգոյական հոլովը այս դասի համար այսքաններ շնորհակալություն